Եվ վերջում գեղեցկության տոնին ընդառաջ Գեոպրո Մայնինգ այցելել է Ագարակի և Զանգեզուրի պղնձա մոլիբդենային կոմբինատ անակնկալ արել աշխատակից կանանց։ Սպիտակ սաղավարտի տակից մեղմ շպտացող տիկինը կյանքի զգալի մասն անցկացրել է մոխրագույն արտահագուստով։ Տիկին դրիպսիկն է, Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատի հարստացուցիչ ֆաբրիկայի ռեագենտային տեղամասի պետը։ Հեռավոր 1971 թվականներ, եկավ կոմբինատ, սովորեց ու անցավ գործի, չվախեցավ, կնոջը ոչ բնորոշ աշխատանքի դժվարություններից։ Հասկացաք ինչ եմ ասում։ Ռեագենտային տեղամասում արտահագուստն ու դիմակը պարտադիր են։ Տիկին Ռիփսիկի ամենօրյա հրահանգն է։ Խիստ են, երեխաների հետ եմ խիստ, հարցերի հետ շատ լավ եմ։ Մեզ մոտ ընդունում ենք աշխատանքի այնպիսի մարդկանց, որոնք հնարավորություն ունեն մեզ մոտ աշխատելու, ովքեր չեն կարողանում, նրանց չենք ընդունում։ Տիկին Ռիփսիկի թոռը հետախույզ էր, զոհվել է 44-օրյա պատերազմում, սրտում կսկից ունի, փխրուն ուսերին կոմբինատում իր աշխատանքի ծանրությունը նույնիսկ ցավի հետ, անպայման ապրելու պայմանագիր ունի։ Ոչ պակաս ուժեղ Անուշ Միրզոյանը պատասխանատու է ընկերության մարդկային ռեսուրսների օպտիմալ կառավարման համար։ Վերահսկում է կադրային քաղաքականությունն ու ապահովում աշխատակիցների ուսուցումը, ատեստավորումը, վերապատրաստումը, որակավորման բարձրացումը, նույնիսկ հեռախոսով։ Ծնունդով մեղրեցի է, թարգմանչի մասնագիտությունը ստացել է Երևանում, վերադարձել Սյունիք, կոմբինատում աշխատում է 2005 թվականից, կատակում է, ամուսնացել է կոմբինատի հետ, հրաշալի հարմարվել են, ամբողջ կյանքում խուսափել է տղամարդկանց կեղտոտ կոշիկներից, որոնցով մշտապես շրջապատված է եղել։ Բախտս է բերել, թե զուտ աշխատասիրությունս չեմ կարող նույնիսկ ասել, բայց ինձ միշտ հանդիպել են աշխատանքը գնահատող ղեկավարներ, ու ես իմ աշխատասիրության և նաև նրանց շնորհիվ, որնանք նկատել են ինձ, հասել եմ այս պաշտոնին։ Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատում 1120 աշխատողներից 170-ը կանայք են։ Քանի տարվա աշխատող եք։ 40։ Հերթափոխով աշխատանքներ իր բարդություններն ունի, ամեն ինչ հասցնելը հմտություն է, այս դեպքում կնոջ մտքին տեղ լինի։ Հսկա աղացներից թափվող քարերի սառնությունը ճեղքում է այս կենսուրախ տիկնոջ ծիծաղը։ Գոհարի առևտրական, գոհարի քույրիկն է։ Ասում է, ուրիշ տեղ աշխատել երևի էլ չի կարողանա, հարմարվել է։ Ծիծաղով շտկում է խոչընդոտներն ու կոտրում կարծրատիպը, թե կանայք թույլ են։ Սուսանան ազդանյութեր է պատրաստում հարստացուցիչ ֆաբրիկայի համար։ Կարմիր սաղավարտը հանել դնելուց մի քիչ դժում է մատնահարդարումը, բայց ոչինչ։ Բաներ կա, որ եթե ծանրան մենք, տղամարդիկ մեզ օգնում են, մեզ հարգում են, հարգանք կա, չեն անտեսում մեզ, փառք Աստծո։ Կանացի զարդերը գլխին վարում է կռունկ, ինքնավստահ բարձրանում իջնում է մետաղական սանդուղքներով, իսկ ով ասաց, որ վտանգավոր հանգամանքներում կինը պիտի կորցնի կանացիությունը։ Ձգտում ես որտեղ, որ բան որ չկա, ունեղով վերը տանիք, որ վտանգավոր չինելի։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում 4516 աշխատակցից 1000-ը կանայք են։ Գեոպրո Մայնինգ Գոլդ ընկերության 1363 աշխատակցից էլ 94-ը։ Ընդ որում բոլոր այս կանայք ընդգրկված են ծանր արտադրության մեջ։ Պատվով ու տղամարդկանց հավասար գրում են աշխատանքի ամբողջ պատասխանատվությունը։ Գեոպրո Մայնինգ ընկերությունը միշտ բարձր է գնահատում կնոջ դերը հանքարդյունաբերության մեջ, ֆինանսական, կոմերցիոն, կառավարման ու արտադրական ոլորտներում, ընդգծելով, որ ազգապահպանման ակունքում կան գնաց է հենց հայկինը։ Այսօր հասարակության զարգացման և վերապոխման տեմպերի արագացման դարաշրջանում կանանց վերապահվածը հիմնականում առաջատար դերերից մեկը, նրանք պատվով են հաղթահարում առաջադրանքները տղամարդկանց ոգեշնչելով իրենց ճկունության, կարիերայի և անձնական աճի օրինակներով, հետաքրքիր նախաձեռնություններով և վճռականությամբ։ Տղամարդկանց հետ միասին նրանք հաջողության են հասնում արդյունաբերական, սոցիալական, հանրային ոլորտներում, միաժամանակ մնալով նուրբ ու հմայիչ, շրջապատելով իրենց սիրելիներին հոգատարությամբ և սիրով։